ben Tumanyan destileri daha sağ olsun akademiye yer yanabı mandalası. Ben Tumanyan destileri daha sağ olsun akademiye yer yanabı mandalası. Evet canım, her işte kaynağı. Tanıyan, tam bu şahane. Yesahten asetsi bölümde daha sağ olsun yer daha da. Hem daha sağ olsun neyse hoş. Sanırımları yer ben geri tüm ne yaptım. Yer bu hemen kimi için şu plan var. Peki menet bu uçun en kilitli. Yer eto yargı kütle kadar merkenaye, kütle atek ve kütle atakana katar. Baş ես ցույց անում եմ շատ բոլորները։ Կողմները նաև որտեղ երևի ինչ-որ սիմվոլի բան կա, ավելի 24-ն ունարում ենք այդ ուղի առջև։ Եվ այն ինչ-որ տեղը ցույց անում եմ անալիզի։ Ունեն ինք ավելի լավ կասի, ես սիմվոլից ուրախ գողում եմ պարզապես եւ ուշտական ունեին։ Ունեին մեկական աշխատական կողմից ավարտին հասցուներ, բայց աղջիկները շատ ավելի ակտիվ գտնվեցին, կատարեցին մի քանի, որոշներ նաև բազմաթիվ աշխատանքներ, և հիմա այսօր ներկայանում ենք ձեզ ավարտում ցուցադրելու արժանի գործերով. Շնորհավորում եմ ուսանողներիս և ցանկանում հետագա մեր քանի օրինակ ավարտում են այս տարի հանդես են ներկայացնում, մարդկանցի ուրախացնելու, ասելու, որ մենք ապրում ենք։ Շնորհում եմ, ապրեք, միշտ ձեզ շարունակեք։ Բոլորին շնորհում, ով մասնակցեց։ Շնորհում եմ Ռումեին, շնորհում եմ Միացյալ Նահանգների Վայր Կարեն Սարոյին, շնորհում եմ մեզ բոլորիս, որտեղ սա Երևանի առաջին անգամ է։ Դիզայնի ֆակուլտետի առաջին անգամ դիզայնի ֆակուլտետի 5-րդ կուրսի աղջիկները հաց արեցին ցուցահանդես եւ ես կարծում եմ դուք բոլորը կտեսնեք, որ ցուցահանդեսը արժանի նորեստի եւ կարժանա բոլորիս բարի հետաքրքրին եւ սա հավատացնում եմ ձեզ 5 տարվա արված աշխատանքի արդյունքին, արդյունք, որը նորից կրկնեն գողելի։ Շնորհավորենք մեր ունեի հետագային ցանկանակ մյուս կուրսերում է կազմակերպի նմանատիպ հրաշալի ցուցահանդեսներ։ Ավելի արվեստի ֆակուլտետը լավ աշխատում։ Ժողովուրդ, հիմա ցուցահանդեսի բացումը կանենք, աղջիկներից մեկ ուզում է բանասի։ Ես ամեն ինչը լավ է, բայց ես ամեն ինչը որպեսզի զարգանա, մենք կարողանանք ուրեմն առաջ գնալ եւ դրա համար լավ հիմքեր ունենալ, ուրեմն եկեք հավաքվենք 25-ին ամսում, բաղը չեմ իսուր, 11-ից կես, ես ձեզ խնդրում եմ, լինեք, դեռ մյուսներին էլ պետք է հայտարենք, ուրեմն լինեք, ո՞նց բացատրեմ այդ տեղը ախր։ Շրջանային բան, պլանի գլուխ։ Պլանի գլուխ ընդ որ Բարքավաճ Հայաստանի բանը կա, շտաբը կա, ընդեղ միած դահլիճ կա, այդ դահլիճում կոնֆերենս անցնում է, մի ժամանոց, հեռուստատեսությունով և արտահայտվելու հնարավորությունով։ Պետք է խոսենք արվեստի բոլոր, բոլոր արվեստի բոլոր ուղերի մասին, ընդհանրապես խնդիրների մասին և դրանց համար լուծումներ կտրենք։ Ես խնդրում եմ բոլորը դա ներկա լինեն։ Ցուցահանդեսը հայտարարվի բացված։
Սառը եղավ, սա պակն է կաղանցվեցին, դակ է։ Իսկ այսեք մենք ես ետապը թրումնիք չէ, ես ետապը ինչ ատարիս, ես ինձ ռեսինից մարը։ Հետ ավելի մարկանքորի է, ավելի դիմաց։ Եթե գիպսից Ես նա պարս հորմայ, բայց եթե շատ ավելի բարդ հոսիքներով է, ես հեշտ էի հանց։ Ինքը նարավորություն ատարիս, ավելի բարդ հորմա, ավելի մակուր։ Ուրեմն, ամեն մեկ այս պատրաստելուց պիտի այդ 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 այդ